Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Հովանեսյան, մի տեսակ ենք միացնել քաղաքացիներին, դուք ինչի համար եք քաղաքացիներին ասում լակոտություն են անում։ Ահա, չեմ ուզում լսել, ես գիտեմ ինչ է, բայց ես դա եմ ասում, ես դա եմ ի նկատի ունեցել։ Ես ի նկատի եմ ունեցել դա։ Ես ոչ մեկ, ես դա եմ ի նկատի ունեցել, որովհետև որևէ խոսք չկա։ Որովհետև տվյալ դեպքերը արդեն եղել էին մինչև այդ խոսակցությունը։ Ոստիկանապետ, ինչպես եք վերաբերում հայոց վերհափար հայրապետի առաջ ոստիկանական այդքան ուժեր կենտրոնացել նրա մուտքը խոչընդոտել Սարդարապատի հուշահամալի։ Ինձ թվում է մամլոխոսնակը դրա պատասխանը տվել է։ Չի տվել, պարոն Հովանեսյան, ես ուզում եմ մամլոխոսնակը պատասխանել այդ հարցին։ Քանի անգամ ինչպես խոսքեր պարում, ինչու՞ թույլ չեք տալիս, որ վերհափարը բացի։ Մամուլի ծառայությունը դա քիչ խոսած է։ Բանակ, ընդհանրապես չխոսած։ Պետական ծառայության ծառայությունը այդ ժամանակ մամուլի ծառայությունը հստակ ներկայացրել է։ Հերանաց մասով։ Հա, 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 Մամուլի խոսակը հստակ պատասխանել է։ Հստակ պատասխանել է ինքը։ Ցուցակ կա, ովքեր են մասնակցելու միջոցառմանը։ Դուք երևի թող Հայրաման, միջոցառման ժամ։ Ելի լրագրողներ, խնդրում եմ, որպես այդպեսի երթեր ֆիքսված, որ օրինակ վեհապար հայրապետի իմանա։ Դուք ընդեղ թողեք։ Ասեք միա, դուք գիտեք։ Եղանակային պայմաններից ելնելով փոխոք։ Այսինքն վեհապարը պիտի նա եղանակային պայմաններից։ Միջոցառման մասին եմ ասում։ Ու դրանով մենք արդեն բազաբանեցինք։ Դուք բացատրեցիք։ Բան Հովանեսյան, առհասարակ պետական արարողական Պետական արարողակարգը կազմակերպում է միջոցառումը, ոստիկանության ծառայությունը իրականացնում, այլ հարցեր չկա տալու, դուք լավ գիտեք։ Դու դե թողեք էլի, վայ։ Բայց ժամ ֆիքս թվել էր, թե որ ժամին։ Դրան տեղեկություններ, որ ես մենակ Նարեկ ջան, խնդրում եմ քեզ Մի մտի են բանի տակ, որ քո գործը չի։ Ով պիտի պատասխանտը, նա էլ պիտի պատասխանտը։ Հիմա ասում եմ, դարակա պեսնա։ Ասում է, դուք նախարարին եք եկել տեսնելու, նախարարի մամլոխոսնակն է Նարեկը։ Բայց ի՞նչ բա, ի՞նչ եք ասում, չմտնի։ Պատասխան, բաներ կա, որ ինքը գիտի, ինքը պետք է պատասխանի։ Ես չեմ, ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Սա դրի հարցեր մի տվեք, չեմ ուզում պատասխան։ Դե չի կարելի, ես եկել եմ կազմակերպիչի հետ խոսելու։ Ես եկել եմ կազմակերպիչի հետ խոսելու, այս պահին բան չեմ ունեք ասելու բան։ Մեկ բան, ես եկել եմ այստեղ ոչ ձեզ հանդիպելու, այլ պարոն Ղազարյանին։ Մնացածը Պարոն Ղազարյանի հետ։ Պարոն Ղազարյան այս պահին չի կարող ձեզ ընդունել, ասել են։ Ինչքան կսպասեք։ Երբ կընդունի։ Ես խոսա, երբ կընդունի։ Օրվա մեջ կարծում եմ կնի։ Երբ կընդունի։ Ես խոսա, երբ կընդունի։ Օրվա մեջ կարծում եմ կլինի Սրբազանին ընդունել։ Մեր ժամանակը ժամադրությունը հիմա է։ Որ ժամին մենք ուզում ենք, գալիս ենք ժամադրություն, մենք խոսում ենք։ Հապկա տեղեկություններ, որ Հակոբյանը ակտիվություն էր ձևորում Կիրանցի այստեղ ծեր Կարեն Հակոբյանը, որովհետև աչկունի ձեր պաշտոնի վրա։ Լավ էլի թողեք։ Երբ հիմա թե մի քիչ ուշ աչկունի։ Ինչ նախատեսում։ Ինչը։ Ասում եք հիմա թե մի քիչ ուշ։ Երբ որ իզ նշանակողները կնախատեսեն։ Դե վերջապես թողեք այդ հարցերը։ Այդ Էժան հարցերը նրանք թողեք էլի։ Բայց ինչի մասին է։ Բայց ասեմ։ Հակոբյանը աչկունի ձեր պաշտոնի վրա, վերջը մեկ։ Հակոբյանը։
ասենք շատ դա բոլորն էլ աչք ունեն, այո։ Ոսկա չէ որ ասում է վատ են շարքայինը, որ չի երազում գեներալ եւ ոստիկանապետ դառնալ։ Բոլորն են քաղաքացիներին ծեցելով ոստիկանության ոչնի ժամանատարը այս օրերին գեներալ մայորի ոչում է ստացել։ Արժանի էր ստացել, հա։ Արժանի էր, երկար տարիներ ճարայում ամառը։ Թողում են վաստակի համար ստացել։ Ուզում եք գանք ժողովը։ Իրապես ծառայության ապար։ Որ հողը թուրքինա լավ, լսե, լավ, թողեք, լսեք, աշխատեք պիտակումներ, թող, գազկերպիչի հետ եմ ձեզ, ասե ռեպլիկա միար է, մի րոպե հելի ժողովուրդ, թողեք հլը, դուք, այս երևի ստենց գա, լսեք, ծանցում եմ բաղակի հետ խոսեն, առանձի խոսա կգա կխոսա, մամուլի խոսնական կպատասխան, բոլորին պատրաստեմ առանձին պատասխանել, մամուլի ասում շատ, բարո բադանը կամերաների դիմաց չի խոսում, բարո բադանը կամերաների դիմաց չի խոսում.